Ըստ ձեզ այս պահին ամենահրատապ խնդիրը Հայաստանում ո՞րն է։ Որ խաղաղություն լինի, անվտանգ լինենք, պատերազմ չլինի։ Պատերազմ չլինի, ժողովուրդը հանգիստ ապրի։ Մի քիչ էլ այդ բաների թոշակները ավելացնեն, դա ուրիշ աշխատանքի տեղ լինի, ձեր նման ջահելներն աշխատեն։ Ուրիշ էլ ինչ խնդիր ունի Հայաստան, խնդիր չունի էլ։ Մեկ էլ կառավարության ղեկավարությանը փոխեն, որ լավ մարդիկ գան։ Կարծում եմ, որ խաղաղությունն է ամենակարևորը, հրատապ ամենաառաջինը դա, մնացածը կախված է մարդկանցից։ Հայրենիքը չկորցնելը։ Ես չեմ կարող պատասխանել։ Ճիշտն ասած չեմ խառնվում քաղաքական գործերին, չգիտեմ։ Բոլորը միավորվել, սահմանը պահել։ Հզոր երկիր լինենք, էլի, եւ գիտությամբ, եւ բանակով։ Ինձ թվում է այդ երկուսը ամենաառաջնակարգ են։ Դրանք որ լինեն, մնացած բաները բոլորը կընկնեն իրենց տեղերը։ Վիժից։